Ինչ գաղտնիքներ է թաքցնում Նարուտո անիմեն, որի պատճառով դարձել է միլիոնավոր մարդկանց համար ավելին, քան պարզապես մուլտֆիլմ։ Շատերը կարծում են, որ Նարուտոն պարզապես ճապոնական մուլտֆիլմ է, բայց իրականում եթե ավելի խորը նայենք, կհասկանանք, որ այն մարդու ցավի, ընտրությունների եւ փոփոխությունների մասին է։ Եվ այստեղից հետաքրքիր հարց է առաջանում. ինչ տարբերություն կա մեր հեքիաթների եւ Նարուտոյի պատմության միջև։ Մեր հեքիաթներում տեսնում ենք հստակ բաժանում՝ կա բարին եւ կա չարը, կա հերոսը եւ կա չարագործը։ Հերոսը անցնում է փորձությունների մեջով, հաղթում է չարին եւ վերականգնում արդարությունը։ Եվ դա շատ կարևոր դաս է՝ սովորեցնել բարություն, հավատարմություն եւ արդարություն։ Բայց Նարուտոն տալիս է մեկ այլ հարց. իսկ եթե չարության հետևում պարզապես վիրավորվածություն կա, Նարուտոյի աշխարհում շատ հակառակորդներ չար չեն ծնվել։ Օրինակ Նագատոն, Օբիտոն կամ Գաարան իրենց ճանապարհին հանդիպել են միայնության, կորստի եւ ցավի։ Նրանք սխալ ընտրություններ են կատարել, բայց նրանց պատմությունները ստիպում են մեզ հարցնել. ինչ էր տեղի ունեցել այդ մարդու ներսում, որ նա դարձավ այդպիսինը։ Եվ այստեղ է Նարուտոյի ամենախորը փիլիսոփայական շերտերից մեկը՝ մարդուն ոչ միայն դատել, այլ փորձել հասկանալ։ Մեր հեքիաթներում ասում են. եղիր բարի եւ բարին կհաղթի։ Իսկ Նարուտոն ավելացնում է. փորձիր հասկանալ մարդու ցավը, որովհետեւ երբեմն ամենավտանգավոր մարդիկ նրանք են, ովքեր ամենաշատն են վիրավորվել։ Նարուտոյի գլխավոր հերոսը հենց ինքը ծնվում է մերժվածության զգացումով։ Նրան շատերը մերժում էին, որովհետև նրա մեջ տեսնում էին ոչ թե երեխայի, այլ վտանգավոր հրեշի։ Բայց նա ընտրում է չդառնալ այն, ինչ իրենից սպասում էին։ Նա ընտրում է ապացուցել, որ անցյալը չի որոշում մարդու ապագան։ Այստեղից էլ առաջացել է Նարուտո թերապիա տերմինը, բայց ոչ պաշտոնական։ Գուցե հենց սա է պատճառը, որ շատերը իրենց գտնում են Նարուտոյի մեջ, ոչ թե որովհետև նրանք ուզում են դառնալ նինդզյա, այլ որովհետև շատերը իրենց կյանքում ունեցել են պահեր, երբ զգացել են. ինձ չեն հասկանում, ես մենակ եմ, ես պետք է ապացուցեմ, որ ես ինչ-որ արժեք ունեմ։ Եվ Նարուտոյի պատմությունը պատասխանում է. քո ցավով ամեն ինչ չի վերջանում, այն կարող է դառնալ քո նոր ուժի սկիզբը։ Այսպիսով, գուցե Նարուտոյի գաղտնիքը ոչ թե նրա կռիվների մեջ է, այլ այն հարցերի, որոնք նա ստիպում է մեզ տալ։ Կարող է մարդը փոխվել, կարող է ներումը հաղթել վրեժին, եւ կարող ենք մենք հասկանալ մեկին, ում արդեն բոլորը դատել են։